որ իրավական եւ սահմանադրական ճանապարհով է նաեւ պետք լուծում ունենալ, լուծում գտնել, հա, դեռ հույսեր կապում եք սահմանադրական դատարանի հետ եւ տարածքային ամբողջականության երաշխավոր էր նաեւ հանրապետության նախագահը, սակայն նա ասում է, ես այդ հարցերում, այսպես ասած, կոմպետենտություն չունեմ։ Ինչ կասեք եւ սահմանադրական դատարանի եւ հանրապետության նախագահի լռության մասին, իրենք ասելիք չունեն թեկուս ճանապարհ հանձնելու հարցում։ Telegram-ում։ Դե ի՞նչ պետք է ես ասեմ մի բանի մասին, որը առավել քան ակնհայտ է։ Որի շուրջ մեր բակի երեխաներն են արդեն հումորով եւ հեգնանքով խոսում, որի վերաբերյալ։ Ի՞նչ պետք է ես ասեմ, մասը ցավալի է, առավազն ցավալի։ Ես ընդհանրապես ոստիկանության օրինակ վերցրի, բայց ցավոք մնացած բոլոր պետական կառույցներն անտարբերության եւ պետությունը սեփական ձեռքերով խեղդելու գործով է զբաղված, այդ թվում նաև հանրապետության նախագահը։ Դեք ռուսական ասացվածքը չէ, մայախատս քրայվես իրավիճակը հանցագործության է հավասար։ Բոլոր նրանք, ովքեր տեսնում, հասկանում են եւ լռում են կամ համակերպվում են, ոչ մի բանով պակաս չի նրանց գործած մեղքը այս կապիտուլանտների գործած մեղքից։ Հետևաբար, դու ոչ մեկ հետո չասի, բայց ես գիտես, պատմությունը միևնույնն է, բոլորին է անդրադառնալու, բոլորին։ Աստված մի արած է, որ այդ պատմությունը հենց այդպես ողբերգականը լավ արդյունք։ Ես հույս ունեմ, որ մենք կարողանալու ենք փոխել պատմությունը, մեր պետության պատմությունը։ Այս ողբերգական էջը մենք թերթելու ենք, դուրս են գալու շատ ավելի հուսադրող, շատ ավելի ամուր, շատ ավելի հեռանկարային եւ Հայաստանի Հանրապետության բնականոն զարգացման բոլոր ռեսուրսներն ապահովված նոր էջ։ Բայց դա անելու ենք առանց Նիկոլ, առանց Նիկոլիզմի։ Նիկոլիզմը պետք է պատասխան տա հայ ժողովրդի առաջ։ Ես չեմ ասում, որ ամեն ինչում իրենք մեղավորեն, բայց գլխավորում, ամենագլխավորում, այսինքն քաղաքական որոշումները կայացնող, ովքեր է եղել, դա ոչ ոստիկանությունն է եղել, ոչ զինված ուժերը, ոչ մյուսը, ոչ մյուսը։ Քաղաքական որոշման արդյունքում ենք մենք այս ողբերգական իրավիճակում հայտնվել։ Կարող է ինչ-որ մի զորամասի հրամանատար վատակ կատարել իր պարտավորությունը, մի ինչ-որ դասակ վատակրվել կամ վատակ կատարել մարտական առաջը դրանք, կարող է։ Աշխարհում չկա այդպիսի բանակ, իդեալական բոլոր խնդիրները լուծող, բայց ով է քաղաքական պատասխանատու երկրում, պատմությունը դա է հարցնում։ Հետևաբար նաև սրանք պատասխանատու պետք է լինեն, իսկ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի դուրս գանք այս ողբերգական իրողությունից, իրականությունից, փոխենք մեր պետության այս ընթացքը, փոխենք նրա օրակարգերը, աշխարհին ներկայանանք նոր քաղաքական դեմքերով, նոր քաղաքական օրակարգով, նոր քաղաքական ասելիքով եւ ստիպենք, որպեսզի հաշվի նստեն։ Իսկ դա հնարավոր է, հավատացեք, անհնարին ոչինչ չկա։ Մեր երկիրը շատ ու շատ բարդ իրավիճակների մեջ է հայտնվել, երբ որ մենք ենք իշխանության մեջ։ Ժողովուրդը դրա մասին տեղակել չի եղել, թե որտեղ, ինչ սենյակներում, ինչ կուլիսներում, ինչպիսի բարդ խնդիրներ են լուծվել ի նպաստ մեր ժողովրդի, որ մեր ժողովուրդը հանգիստ ապրի, խաղաղ ապրի, անվտանգ ապրի։ Եվ դրա մասին չեք եկել բարձրաձայնել կամ, չգիտեմ, դեֆերամներ պատմել։ Դա մեր աշխատանքն է, մեր պարտականությունն է, դա մենք արել ենք, եթե պետք լինի էլի կանգնենք։ Բայց այսօր խնդիրը, նորից եմ ասում, դրանում չի, ով ուզում ա թող իշխանության համար պայքարում, սրանք հենց գնան նոր իշխանությունները, ինչքան էլ որ վատը լինեն, ամբոստ լինեն, հաստատ նոր իրականությունը այլ կերպ է, այլ հնարավորություններ է տալու Հայաստանի Հանրապետությանը դուրս գալ այս իրավիճակից։ Թող ժողովուրդը որոշի, ով է իր նոր իշխանությունը, բայց սրանք բոլորին են ապացուցել, Մադագասկարի բնակիչներն են արդեն զարմացած, թե սրանք ոնց են մինչև այսօր գոյություն ունեն։ Ձեվաչափը ձեր կարծիքով վերանայման կարծիքի։
Առհասարակ լրացնեմ էլի մարտավարության, որովհետև ընտրությունները ցույց տվեցին, որ ժողովուրդը չի հասկանում, որ հնի նորի պայքար չի, այսինքն ի՞նչ մարտավարություն։ Դե ես հասկանում եմ այն մարդկանց, ովքեր իրենց ուղեղների մեջ մեխել են, որ նախկինը չլինի կամ մենակ թե նախկինը չլինի, թող ուրիշ Նիկոլ լինի, մենակ թե նախկինը չլինի, ես այդ մարդկանց հասկանում եմ։ Չէ, ուղղակի ասում եմ, թող նախկինը չլինի, ավելավատուր կլինի, քան նախկինը։ Հա, այսինքն հա, ես այդ մարդկանց հասկանում եմ, դա հոգեբանական բան է, կան տեխնոլոգիաներ, որոնց միջոցով այդ մարդկանց հոգեբանության վրա ազդել են, և այդ հոգեբանական ազդեցությունը, այսինքն թույլ հոգեբանություն ունեցող մարդիկ կառավարում չեն սիրում, նախկինում պետություն կար, կառավարում կար, ինչ-որ բաներ ստիպելով էին անում մարդկանց, որտեղ պետություն կար, այդպես է կարգը, չկա մի երկիր, որի քաղաքացին չունի պարտականություն։ Հիմա, որ կներեք բարիս համար բարդակի է վերացել, քաոսի է վերացել, չկա պետություն, ով ինչ ուզում անում, իրանց թվում է, թե Նիկոլ իրանց ազատություն է բերել, ոչ, Նիկոլը բերել է իրանց պետության, իրանց ընտանիքի վերջը, ընտանիք պետության իմաստով, ընտանիք, որտեղ պետությունն է մի մեծ ընտանիք, այդ ընտանիքի վերջն է բերել Նիկոլ։ Եվ հիմա իրանց թվում է, թե հեսա նախկինները որ գան, էլի հարկային են գալու աստուգի, էլ մյուսը գալու ասենց ան, եթե չլինի պետություն, ոչ մեկ չի գալու, թուրքն է գալու, ընդ որում հարկային օջ, դուրը թվանքով։ Հետևաբար, պետք է ուղղակի ընդդիմությունը ինքն իր դեմքով չի կարողանալու մարդկանց կամ շատ բարդ է լինելու մարդկանց համոզել, որ եթե դու քաղաքական պայքարի մեջ ես, ենթադրվում ա, որ քաղաքական պայքարը նաև իշխանության համար պայքարը, մարդիկ այդպես են մտածում։ Պրոբլեմն էն է, որ որոշ շրջանակներ մարդկանց չեն հավատում իր ընդդիմությանը, որ երբ որ ընդդիմությունն ասում ես իշխանության համար չեմ պայքարում, ես երկրի համար եմ պայքարում, ես երկիրս վիճակից դուրս գալու համար եմ պայքարում, կան մարդիկ, որոնք չեն հավատում, հիմա իրանց իրավունքն է, բայց սա էլ ընդդիմության աշխատանքներից մեկն է, կարողանալ համախմբել, կազմակերպել այնպես իր համակիրների, իր համախոհների միջոցով, որպեսզի արդեն մարդիկ կարողանան վերջնականապես հասկանալ, որ չէ, չի կարելի տանը նստած կործանվել, ոչինչ չանել կործանվել, ղեկը տալ մի մարդու, մի կերպարի, որը բազմաթիվ վթարների հեղինակ է արդեն, բազմաթիվ, և շարունակում այդ վթարներով բոլորին հավաքած տանել դեպի անորոշություն։ Մարդկանց հետ պետք է ուղղակի աշխատել ցանդիմության երևի ամենաբարդ հարցերից մեկն է, արգելի դերս, մենք իշխանության պայքար չենք անում, այսօր այդ ժամանակը չի, ով ուզում է դու պայքարի իշխանություն, հեռացրեք սրան, օգնեք հեռացնեք սրան, հետո ում կուզեք ընտրեք, ինչ կուզեք կանեք, ում կուզեք ընտրեք, որևէ մեկը չի գալու դրանից հետո ձեր ձեռքից բռնի, ասի չէ, անպայման պետք է Պողոսին ընտրես կամ Պետրոսին ընտրես, այսօր դրա ժամանակը չէ, ու ծիծաղելի կլինի, եթե այս իրավիճակում որևէ մեկը իշխանության պայքար բան, այսինքն ոչ մի բանով չի տարբերվի Նիկոլից, ոչ մի բանով, որտեղ Նիկոլն էլ է իշխանության պայքար մղում, իշխանության մնալու համար, ընդ որում իշխանության մնալը շատ ավելի բարդ բան է, քան իշխանություն վերցնել, այսքանից հետո եթե դրսից որոշ ուժեր չօգնեին Նիկոլին, նա կյանքում չէր կարող իշխանության մնալ։ Պարոն Զաքարյան, Սերգեյ Առաքելյան, 24-ից, պարոն Զաքարյան, իսկ առաջ ենթադրենք իշխանություն եք վերցնում, երբ հա, այսպես ձեր առաջիկա էլ դեմարկացիա է դելիմիտացիայի մեջ առաջադարձան տարածվել է կապված, ինչպես է գրուցելու ինչ այն առաջին անելու, այդ հաշվի առնելու հանգամանքը, որ ձեր ուսուցիչը հա Հայաստան եվրոպական ժողովրդական ուսուցչության անդամ են, եւ հա այսպես լավ գործիք են եվրոպայի այդ գործոնը ինչպես է օգտագործելու Ռուսաստանի այսպես ասած գործընկերությունը ինչպես է օգտագործելու մենք նորից ասում իշխանության համար մենք մեզ չենք պատկերացնում, մենք մեզ չենք պատկերացնում հաջորդ իշխանություն, այսօր հավատացեք մեր ուսակության շարքերում, գրասենյակներում չի քննարկվում իշխանության գալու խնդիրը որպես կարևոր խնդիր։ Դե նկատում լսակ չէ պետք է ունենաք, որ հարցերը լուծեք։ Ես կարող եմ ասել, թե հաջորդ իշխանությունները ինչ պետք է անեն ըստ մեզ։ Հաջորդ իշխանությունները պետք է նախ առաջին խնդիրը հասարակության կոնսոլիդացիայի հարցը լուծեն, ամենակարևորը ներսում,
վերացնեմ բոլոր տիպի բաժանարան գծերը, մարդկանց մեջ վերել համերաշխություն, փոխադարձ արվել։ Մեկ ամսվա խնդիր է, մեկ ամսում դա հնարավոր է իրականացնել։ Երկրորդը, ամբողջությամբ վերանայել մեր արտաքին քաղաքականության մեջ տեղի ունեցած բոլոր տիպի ձախողումները։ Այսօր նույնիսկ մեր ռազմավարական դաշնակիցը մեզ չի վստահում, սրանց համար չի վստահում։ Ամբողջությամբ պետք է նորից կետ առ կետ Ռուսաստանի հետ քննարկել բոլոր մեր խնդիրները, որտեղ որ մենք ունենք համատեղ շահեր, ունենալ նոր պայմանավորվածություններ, նոր պայմանագրեր, անվտանգային խնդիրներ, այսինքն 95-97 թվականների հայ-ռուսական պայմանագրերը մի շարք կետերով պետք է վերականգնվի, շատ արագ մշակել ազգային անվտանգության ռազմավարություն, որը այսօր ոչ մի հարցի չի պատասխանում փոխված ամբողջությամբ նոր իրավիճակ։ Արևմուտք, արևելք, հարաբերակցության մեջ գտնել բոլոր այն կետերը, որոնք որ Հայաստանի Հանրապետության անվտանգային և կենսական, և ասում կենսական շահերը, դրանք են ամենաառաջնային շահերն են, որոնք որ անփոխարինելի են, որոնց շուրջ, ասես կոպիտ ասեմ, առևտուր անել արգելված է, դրանցից որ մեկն էլ զիջես, հասարակությանը վտանգի տակ ես դնում, դրանք կենսական շահեր։ Մնացած այլ շահեր կարող են լավ, ասենք մի 3 տարի ուշ լինի, մի 4 տարի ուշ լինի, դա փոխարինես այլ խնդիրներով, բայց կենսական շահերի շուրջ առևտուր անել կամ բանակցել չի կարելի, դա պետք է բանակցել միայն և միայն պահելու և զարգացնելու շուրջ։ Հետևաբար և Միացյալ Նահանգների հետ, և Ֆրանսիայի հետ, և Եվրոմիության շատ այլ երկրների հետ, և մեր հարևան Իրան Իսլամական Հանրապետության հետ, և Չինաստանի Ժողովրդական Հանրապետության հետ, այսինքն մենք ունեցել ենք հսկայական օրակարգ, որը սրանք եկել ամբողջությամբ քանդել են, ավիրել են, հակասությունների մեջ են դրել, անտեսել են, անհետևողական, անլուրջ գործողություններով ուղղակի ստիպել են, որ մեզանից երես թեքեն մեր հիմնական պարտյորները, գործընկերները, բարեկամ երկրները, դա արտաքին քաղաքականություն է։ Ներսում, իհարկե, շատ կարևոր է, որ հայ-ռուսական ռազմական համագործակցությունը բոլորովին այլ տեսք ստանա, և շատ արագ մենք կարողանանք ոտքի կանացնել և բարոյապես, և ֆիզիկապես, և զինվածության զբառազինության առումով ոտքի կանացնել մեր զինված ուժերը, առանց բանակի քննարկել Հայաստանի Հանրապետության հեռահար ապագան ուղղակի անիմաստ, որովհետև ոչ թուրքը, ոչ ադրբեջանցի ուզում եք 10 հատ խաղաղության համաձայնագիր ստորագրեք, դրանով նրանց հետ խաղաղությունը ոչ սկսվելու է, ոչ էլ ավարտվելու, անընդհատ լարվածությունը միշտ լինել, նույն սովետական միության ժամանակ, ով վստահել ադրբեջանցուն, հա, հետները շփվել են, կարող առևտուր են արել, գուցե նաև եղել են բարեկամություն անում։